Բարձես։ Գործունես հետս, ճանապարհին ու գա։ Չէ, մանեսանք, հետ գործունեմ, բելան է զանգել, այկել է մի անգամից են զանգել ես։ Դե որ զանգեցիր, ասեցի շտապը, ես էլ մի անգամից ինչքան շուտ կարողացա եկա։ Հա, ուզում էի, որ խոսենք։ Ինչի մասի՞ն։ Մեր ամուսնալուծության պապ։ Դրա համար պետք էր շտապան դիպել։ Երևի ես եմ սխալ հասկացել, որ շտապա։ Բայց իրականում պետք է այդ հարցը լուծել։ Այդ հարցը լուծելու համար ոչինչ էլ պետք չի։ Ընդամենը պետք է դիմում գրել։ Դե ինձ թվում է Բելլայի համար շտապա, որովհետև շատ արագ ուզում է այդ կարգավիճակից ազատվի։ Լավ, խոսեք, ինձ թվում է ես չեմ խանգարի, իսկ պատմությունը արդեն բոլորիս է վերաբերվում, արդեն անձնական չի։ Չէ, իհարկե չես խանգարում, Մանասյան, ոչ մի խնդիր չկա, երբ կասեք, ես կգամ կստորագրեմ։ Լավ, խոսեցիք, հասկացաք իրեր, ես ամեն ինչ կարելի էր նաև հեռախոսով անել։ Ես մի փոքր ժամանակ ունեմ, կարող եմ քեզ տանել աշխատանքի։ Դու միշտ պախել էիր գոչից, հիմա զանգել կանչում ես, քննարկելու համար մի բան, որը կարող էի նաև հեռախոսով քննարկել, այլ չեմ ասում, որ ինքդ կարող էիր գնալ և դիմում գրել։ Պապ… Ես ավելի շատ զայրանում եմ, որ դու և Գոշը փորձում եք ինձ խաբել։ Ու հարցը միայն ինչի՞, որ մտածում եք, որ հնարավոր ինձ խաբել։ Եթե երկուսով ինչ-որ բան եք խոսում, կամ ինչ-որ բան եք մտածել, որ երրորդը չիմանա, եթե երկուսով ինչ-որ գաղտնիք ունեք, ինչի համար ես ամբողջ աղմուկը։ Ես միշտ խոսելուց առաջ միշտ մտածել եմ, լարել եմ, նսել եմ, ծանր ու թեթև եմ արել։ Որայտև ինչ խոսեմ, պիտի տեր լինեմ դրան, ու կարևորում եմ իմ խոսքը։ Ես անգամ իմ խոսքը իմ նմած զայղել քո զգացմունքների և ծանկությունների վրա։ Հոսում եմ, որ չես արջես զրկի։ Չէ։ Լավ, կփորձեմ ավարտել։ Չնայած ես սարածիդ բացատրությունը չեմ գտնում։ Ինչ-որ բան է եղել։ Չէ, ինչի։ Ինձ թվաց մտահոգ ես կամ տխուր։ Ագնաս, մենք ենքան քիչ են շփվել իրար հետ, բայց դու արդեն ինձ զգում ես։ Այսինքն ճիշտ եմ։ Դե, գործի հետ կապված մի քիչ խնդիրներ կան, բայց չեմ ուզում դրա մասին խոսենք։ Հիմա ուզում քո ներկայությունը վայելել։ Եթե ես կարող եմ ինչ-որ բանով օգնել, թե կուզ մենակ լսելով, իմացի, որ պատրաստ եմ, նենց որ եթե ուզում ես, կարաս պատմես։ Չէ, որ դու իմ հետ ես ինձ արդեն է թերիքա, ես կտրվում եմ ամեն ինչից, գործից ամեն ինչից,
Տեղից էլ գործի պատճառով շատ քիչ ենք հանդիպում իրար։ Դե դու ամենասկզբից էլ ինձ պատմել ես քո ծանրաբեռնված գործի մասին։ Հա, ինչ որ պահի կարող եմ նեղվեմ, բայց շատ արագ անցնում եմ։ Իրականում ես շատ լավ հասկանում եմ, որ մեծ բաներին հասնելու համար շատ մեծ դժվարություններ պետք է հաղթահարես։ Ագնես, այնքան ուրախ եմ, որ ունեմ քեզ։ Տեսա, որ ամեն ինչ լավ է, Մանջան։ Ընդամենը պետքա ժամանակին դեղերդ խմես ու վերջ։ Դեղերս կխմեմ, ամեն ինչ ժամանակին կանեմ, Արթուր ջան։ Մեր տաքսին էլ եկա գնա։ Ռուբ, դու մամային տուն տար, ես կգամ, հա՞։ Դու մեզ էլ չես գալիս։ Կգամ, մամա, մի քիչ ուշ կգամ։ Ես քեզ կուղեկցեմ, ունեմ տոտա, չես վստահում ինձ։ Այ կլոր, Ռուբեն ջան, վստահում եմ, ոչ չեմ վստահում։ Լավ, դե գնացինք։ Դե կգամ։ Դե գնանք, համեր ընթացքում Արտուրի ոսկորները կլվանանք, տենց են ասում, չէ՞։ Ինչ անեմ, ոնց օգնեմ քեզ։ Ասքո ես քո մասին շատ բան չգիտեմ, բայց գիտեմ, որ երեխուտ թեման ամենաթույլ տեղը տա։ Ու հիմա ստեղ եմ, ասա ես քեզ ոնց օգնեմ։ Մի օգնի։ Ուղղակի երեխուտ կողքը եղի, որ իմ նման մի օր չկանգնես փաստի առաջ ու մտածես երեխուտ հանդիպելուց ինչ ես ասելու, ոնց ես պատասխան տալու ու ոնց ես այդ բացերը լրացնելու։ Ես գիտեմ, որ իմ ու քոնը նույնը չի, որովհետև դու մեկ-մեկ հյուր ես գնում քո երեխուն, բայց հավատա, յուր գնացող հերնել են չի։ Քեզ պատ-պատ տալու փոխարեն մի քիչ ավելի մեծ եղի, որովհետև կյանքը սև ու սպիտակ չի։ Ես ամեն ինչ կանեմ, որ իմ երեխուն գտնեմ, կբաժանվեմ երկու մասի, բայց կգտնեմ։ Հավատացյալից ամենահավատացյալը կդառնա, որ աղոթքներս շուտ տեղ հասնի, որ եթե փոխելու բան լինի, մենակ իմ մեջ փոխեմ, որ այդ բացերը շուտ լրացնեմ, որ հասցրած չլինեն, նեղացրած լինեն, որ կյանքի վրա հետքեր չլինեմ։ Ռիպային այդ աչքով մի նայ, ինքն էլ մեկի աղջիկն է ու կարող է իր կյանքից էլ մեկ ուշացել է։ Որ մեզ միասին կտեսնի։ Չէ, ուղղակի… Բել մինչև երբ ես պատրաստվում սենց վախեցած ապրես։ Չես օգնել գաղտնի սիրելուց, մեզ շատ խանգարող հանգամանքներ կային, բայց հիմա էլ չկա, չէ։
E depcum ինչի համար ես անհանգիստ, ինչից ես վախենում? Արտուր, հանգիստ եմ, չեմ վախենում, ուղղակի դու ինձ սխալ հասկացար։ Ես շատ ճիշտ հասկացակ ես, բել։ Կներես։ Դու ինձ կներես, իրականում ես հարցի լուծումը ես պիտի տամ, ու ես շատ լավ գիտեմ ինչ պիտի անեմ։ Ինչ պիտի անես։ Դու պիտի գաս ու մեր տանը ապրես, իմ հետ ապրես, որ ես քո հետ հանդիպելու համար նախորոք չպայմանավորվեմ, որ ինչ-որ գաղտնի մի ժամով կամ երկու ժամով չհանդիպեմ քո հետ, բայց մենք էս ամեն ինչը ապրել ենք, ես չեմ ուզում սենց ապրեմ, ես չեմ ուզում քո հետ գաղտնի հանդիպեմ, ես չեմ ուզում դու անհանգստանաս, վախենես, որ հնարավոր ինչ-որ մեկը մեզ տեսնի։ Արտուր, բայց ես ու Գոշը դեռ… Բել, այդ թուղթը իմ համար ոչ մի նշանակություն չունի, ու իմ համար կապ չունի, թե ինչ ագրած այդ թղթի մեջ։ Դու իմ Բելան ես, ուրիշ ոչ մի բան ինչ չի հետաքրքրում։ Ես ուզում եմ դու գաս, մենք միասին ապրենք, որովհետև այդ ժամանակ հնարավորություն կունենամ քո հետ ուրախություն կիսել ու տխրություն, չգիտեմ, լաց, այն ամեն ինչ ինչ-որ կկատարվի քո հետ, իսկ ես չեմ կարողանում, դու ինձ թույլ չես տալիս։ Կգաս, չէ՞, կապրես հետս, չէ՞։ Կապրես հետս։ Չգիտեմ։ Արտուրը, այն ինչ որ դու նոր ասացիր, դա մեր երկուսի երազանքն է։ Այս աշխարհում ես ամենաշատը միշտ քեզ եմ սիրել ու սիրում, դու դա գիտես։ Բայց սենց չէ, հիմա չէ, սենց չեմ կարող։ Լավ, ես հասկացա քեզ, դող լինի նենց ոնց կարգնա, ես նորից կգամ ձեր տուն, ու այս անգամ էլ չի հետաքրքրելու, թե ովա կողմ, ովա դեմ, այստեղ ամենակարևորը քո որոշումն է, ու հուսամ այս անգամ ես ձեր տնից մենակ դուրս չեմ գա։ Արտուր, կան բաներ, որ… Որ ինչ, որ ես չգիտեմ։ Ես շատ լավ հասկանում եմ այդ ամեն ինչը։ Ասա, ինչի՞ չես ասում։ Ես ուզում եմ իմանամ, ուրիշներն էլ ոչ մի բան չեն ասում։ Հաշիվը ուզել եմ, բայց չես ստապում, չէ՞։ Չէ, ինչի՞։ Ուզում եմ ամբողջ օրս քեզ նվիրել, ուզում եմ իրար հետ լինենք, բայց դու որոշի, որ ես ուզում գնանք։ Դե եթե ինձ ես հարցնում, շատ կուզեմ, որ քայլենք։ Դրսում հավես եղանակը։ Համել ենքան բան էիր պատվիրել, հիմա քայլերը մեզ չեր խանգարի հաստատ։ Քայլենք ինչքան որ ուզես։ Զգույշ եղի, Երևանից դուրս չգանք։ Իմ հետ ես, ինչ որ խնդիր կա։ Կարող եք վճարել։ Քարտը արգելափակված է։ Չհասկացա։ Քարտը արգելափակված է։ Ասա մյուսը կտամ։ Սա էլ չի աշխատում։ Այսինքն չհասկացա, այս ինչ է կատարվում։ Հեսա կզանգեմ գումար, կբերենք փակենք։ Լավ, արի հիմա ես փակեմ, հետո դուրս կգանք, կհասկանանք ինչ խնդիր է։ Սա ստացվեց։ Հասկացա։ Հայտարակ եղանք աղջիկն եմ տեղը հաշիվ փակում։ Դե լավ, ոչինչ, բոլորիս հետ էլ կարա պատահի։ Լավ, արի դուրս գանք հիմա։ Բելասա, ինչ կա, որ ես չգիտեմ։
Արի։ Արի մեր տուն։ Ես կխոսեմ պապայի հետ ու կզգուշացնեմ, որ դու գալու ես։ Ու չի մանամ, հա, ինչ ա եղել։ Ոչ մի բան չի եղել։ Ավելի ճիշտ եղել այն, որ մենք ուղղակի ժամանակ ենք կորցնում։ Դու ճիշտ ես, այս ժամանակը մենք կարող ենք միասին լինել։ Արի, անենք այնպես, ինչպես որ մտածել ենք, այնպես, ինչպես որ ասում ես։ Պատկերացնենք, որ ես եկել եմ, քեզ սպասել եմ ու դու էլ վերջապես եկել ես։ Ու եթե ինչ-որ դժվարություն լինի, մենք միասին կհաղթահարենք դա, չէ՞, այդպես ավելի հեշտ կլինի։ Բել, ոչ մի փորձություն չի կարող մեզ խանգարի։ Մենք այդ ամեն ինչը միասին կհաղթահարենք։ Ես գիտեմ։ Ուրեմն խնդրում եմ քեզ, չվախենաս։ Ու եթե ինչ-որ որոշում էլ կայացնում ես, ազդեցությունների տակ մի փոխի որոշումդ։ Բայց ես էլ ոչ մի որոշում չեմ կայացնելու։ Ամեն ինչ դու ես որոշելու, չէ՞։ Ես եմ որոշելու։ Ես թվում ա ես չհասկացա, որ Արթուրը Բելայի համար մնաց։ Բայց ինչի թաքցնում ա։ Չի թաքցնում, բայց ինձ հետ էլ այդ մասին չի խոսում։ Դե գիտի, որ դեմ եմ, երևի դրա համար։ Սիրում են իրար, ունե տոտա։ Հա որ, այդ ոնց են սիրում, Ռուբեն ջան, որ Բելան մի տարի էլ չսպասեց Արթուրին։ Չէ, դա տենց չի։ Բա ոնց ա։ Բաներ կա, որ մենք չգիտենք, ու այդ իրանք պիտի ձեզ պատմեն։ Բայց մի բան կա, որ ես կարող եմ ասել, հաստատ իրար սիրում են։ Ու հետո մի բան ասեմ, կարքին աղջիկ այն օրը մենք միասին տեղ էին գնացել, վստահ ասում եմ, որ ընտիր աղջիկա։ Հավատում ես, չէ՞։ Հավատում եմ քեզ, բայց ես մի բան գիտեմ, Ռուբեն ջան, սիրելը այդ մենակ խոսքերով չի, այդ մենակ իրար գրկելով չի։ Սիրող մարդը, տղա ջան, պիտի կարողանա հանդուրժել իմանալ, պիտի կարողանա սպասել իմանալ, պիտի կարողանա դժվար պահին իր սիրած էակին սպասի, կողքը լինի, հասկացար։ Ես մի տեսակ Արիանայի մասին շատ եմ մտածում, արդար չի այդ աղջկա հանդեպ, թող որ ես սխալվեմ, շատ կուզենա, որ սխալվեմ, Ռուբեն, բայց ինձ թվում ա իմ տղան ու այդ աղջիկը իրար հետ ապագա չունեն, թող որ ես սխալվեմ, չգիտեմ, չեմ հասկանում։ Հանգարեցի։ Ամեն անգամ ես նույն հարցն ես տալիս, դրա համար, որ զանգես նոր գաս, հարցիդ կարիքը չի լինի։ Երեխուս մոտ եմ եկել։ Առավոտն ես տեսել ու մեր կյանքում հլը որ ոչ մի բան չի փոխվել։ Լավ ա, բայց։ Հա, լավ ա, երեք անգամ հազացել ա, մի անգամ, չէ, կներես, երկու անգամ էլ ջուր ա ուզել։ Ավել մանրամասներ պետք են։ Չէ ուզում ցավացնեի, բռնում եմ, որ չփախնես։ Բռնում ես, որ չփախնեմ, նշանես ինչ ռոմանտիկա է։ Ես ուզում եմ հասկանամ, դու կարող ա ինչ-որ դեղեր ես ընդունում, հետո հենց ազդեցությունը անցնում ա, էլի հին նշանն ես դառնում։ Իսկ որ նշաններ ավելի լավը։ Են, որովհետև նրան գոնե ճանաչում եմ,
ու գիտեմ ինչ սպասեմ իրանից։ Հիշում եմ իմ հետ ոնց էր խոսում երեխո ծնվելուց առաջ, երեխո ծնվելուց հետո։ Ոնց էր խոսում? Շատ վատ, ու ինձ թվում է կարիք չկա հիշացնելու։ Հերիքա մեղադրես ինձ ռիպա։ Նենց չի, որ ես ընդհանրապես զգացմունք չունեմ։ Լուրջ, բա որոն ես ինչի ես այդքան խորը պահում, որ ես երբեք չեմ իմանում դրա մասին։ Նշան խնդրում եմ, գնա ստեղից, ու մի արա սենց բաներ, ես քարից չեմ, գնա ստեղից։ Սենց հաստացվել, բայց ես չեմ ուզում, որ սենց լինի, ուղղակի երևի մենք իրար սխալ ժամանակ ենք տեսել, կամ ընդհանրապես մենք պիտի չհանդիպենք։ Հեռախոսը ձեռքից չես տանում։ Մամ, զանգի եմ սպասում։ Եվ որ զանգեն կլսես։ Հետո մա զանգին ես անհամբեր սպասում։ Որ խնդրեմ ինձ մենակ թողնես։ Հա։ Պաստորեն, քեզ հետաքրքիր էլ չի, ոնց եմ։ Դու քեզ ես ներում չէ, որ ինձ հանկարծ լավ բառ ես ասում կամ լավ բան ես անում։ Մի անգամից հետո փոխում ես, մի անգամից մակրագրում ես։ Կներես նշան։ Կներես, որ քեզ չեմ հանդիպել այն ժամանակ, երբ կյանքս քո համար ամաչելու առիթ չէր լինի։ Կներես, որ երկու պոչ կապած աղջիկ չէի, երբ որ քեզ տեսա։ Ապրել եմ նենց, ոնց կարողացել եմ։ Ու չի եղել մեկը, որ ինձ խորհուրդ տա։ Ես մենակ եմ եղել։ Ու չի եղել մեկը, որ գոնե ձեռքիցս բռնի ու ասի, որ սխալ ճանապարհով ես գնում, որ ուրիշ ճանապար կա, որ ավելի ապահով է։ Ես չգիտեմ էլ քեզնից ոնց ներողություն խնդրեմ, հա սխալվել եմ, հա սխալ եմ եղել։ Ինչ անեմ էլ ես, ոնց, ինչ անեմ էլ ես։ Ու հետո, եթե ես հին ռիպան լինեի, դու դժվար էլ իմ վրա ուշադրություն դարձնեիր։ Երևի մենք չենք էլ հանդիպի առհասարակ։ Ես ասկոյի մտքերն են։ Ինչի ես սեփական ուղեղ չունեմ։ Չէ, ուղղակի նույն բանի մասին եք խոսում։ Ես չգիտեմ ինքը քեզ ինչ է ասել, բայց հա, ինքը շատ մեծ դեր ունի այն ամեն ինչի մեջ, ինչը որ հիմա իմ հետ կատարվում է։ Ինչքան էլ քեզ դուր չգա, շատ երկար ժամանակ իմ համար նորմալ էր դարձել կողքի մարդկանց հայացքները, ընդունված կարծիքները, բայց չէ, հետո հասկացա, որ ես էլ եմ մարդ, որ ես էլ եմ ունեցել մաքուր երազանքներ ու մեղավոր չեմ, որ դրանք կեղտոտել են։ Հիմա ինչի համար ես գալիս, ինչի ես գնում ու գալիս ու խառնում մեջս ամեն ինչ, ինչի համար։ Ես սովորել եմ, որ չի կարելի երազել, ես սովորել եմ, որ չի կարելի քեզ սիրել։ Ո՞վ է ասել, որ ինձ չի կարելի սիրել, ո՞վ է քեզ տենց բան ասել։ Էլի պետք են, բելա։ Գոշ, մենք պիտի խոսենք, ու այդ շատ կարևոր է։ Այսինքն։ Ես որոշում եմ կայացրել, բայց քանի որ ես եւ դու ունենք պայմանավորվածություն, ես չեմ ուզում այդ խախտել։ Ուզում եմ քեզ տեղյակ պահել։ Հանդիպումը գործնական է, թե անձնական։ Կգաս, խնդրում եմ։ Կգամ, բելա։ Բայց նայ ուրիշի մոտ արդարանալու պատճառ էլի չունենամ։ Դու ոնց որ նման առիթներ իմ համար ստեղծում ես անընդհատ։ Ալո։ Դրամադրությունը չի փոխվել, չէ՞։ Չ։
չի փոխվել։ Արտուր, ես անպայման հենց այսօր կխոսեմ պապայի հետ։ Դե հենց խոսես, ասա որ գամ։ Լավ։ Ոչ մի բան, գնում եմ գործերով, դու ուր ես գնում։ Տուն։ Իսկ տխուր ես։ Չէ։ Ամեն դեպքում քեզ նման չես, բայց եթե լուրջ բան չկա, ես շտապում եմ։ Ում է դա իր խոսում։ Գործով, մի վարկյան ոտքս քաշում եմ, ամեն ինչ խառնվում է իրար, ոչ մի բան չեն կարողանում անեն առանց ինձ։ Իսկ ինչ ես հարցնում։ Ուղղակի հետաքրքրվում եմ։ Չէ, քեզ հաստատ մի բան եղել է։ Միշտ ես խոսում անկեղծության մասին, բայց հիմա խափում ես։ Իսկ ինչի պիտի խափեմ։ Հա, ես խնդիրներ ունեմ ու դու դա գիտես։ Այն փողի խնդիրն է։ Հա, դրա հետ կապված էիր խոսում։ Չէ, դե նոր ասացի, որ գործով էի խոսում։ Իսկ ես ինչ հարցաքննություն է, ես չեմ հասկանում։ Գիտես, մեկ-մեկ մարդիկ իրենց ամենահարազատ մարդու հետ չեն կարողանում կիսվել, որովհետև մտածում են հնարավորը չհասկանա։ Այս դեպքը քո մասին չի, որովհետև դու ինձ միշտ հասկացել ես, ու ես քեզանից թաքցնելու ոչինչ չունեմ։ Իսկ հնարավոր է ինչ-որ բան կա, որ մտածում ես, ես քեզ չեմ հասկանա։ Խնդրում եմ, հարցը ուղիղ կտաս։ Ագնասկներ ես, հա ինձ։ Արդեն ես եմ ինձ վածկում։ Չէ, դու կապչում ես։ Բայց դեպքում ինչ եղավ քեզ։ Եթե քարտն ա խնդիրը, կգնանք բանկ, միանգամից տեղում կհասկանանք ինչ խնդիրա։ Չեմ կարծում, որ դենց հարցերից տեղյակ չես։ Բայց հերիքա էլի ասես, ես մեծ բան չեմ արել։ Բայց ոնց հասկանում եմ, ուրիշ խնդիր կա։ Երթվում եմ ամենաքիչը կուզեի քո հետ այս թեմայով խոսեի։ Բայց քո հետ էլ չխոսեմ, բա ում հետ խոսեմ։ Դու ես իմ հարազատ հոգին, ես քեզ եմ մենակ վստահում։ Հիշում ես, քեզ պատմում եմ իմ գործնական խնդիրների մասին։ Հա, ոնց չեմ հիշում։ Մոտ ընկերոջս հետ գործ դրեցինք, լուրջ ֆինանսական ներդրումներ արեցի։ Ֆինանսական հարցերով ես էի զբաղվում, մնացած հարցերով ինքը։ Հետո բանից պարզվեց, որ ուրիշ գործ է։ Լավ, շատ չմանրամասն եմ։ Ամեն դեպքում տեսնում ես, արդեն հաշիվները սել են սառացրել, քարտերը սել են սառացրել, սիրտս պայթում է։ Ոնց, բա ուր մնաց այդ ընկեր կոչվածը, ինչ է ասում։ Չգիտեմ, կորել է։ Ոստիկանություն դիմի։ Լավ էլի, Ագնես, ինչ ես խոսում, ոնց ոստիկանություն դիմեմ, ես այդ մարդու հետ հաց եմ գերել։ Ոչ, էլ ոնց կլիներ, երևի այդ հացից մենակ դու ես գերել, Ռոման ջան։ Լավ, ինչ որ այա, փոխում ենք թեման։ Այսքանն էլ ասացի, որ քո մեջ ուրիշ հարցեր չառաջանան։ Ագնես, իսկ քոնը գումար մնաց մոտդ։ Ինքան շատ բան է ինք պատվիրել։ Այդ ռեստորանն էլ սովորականից մի քիչ թանկ էր։ Դու Ագնեսին սենց մի աչքով մի նայե, ես լիքը փող ունեմ հավաքած։ Հա։ Հա, որոշել եմ ծնունդս Իտալիայում նշել։ Բա երբ էին սիրուն Ագնեսի ծնունդը։
հազարումի տարբերակ կա դա ճշտելու, բայց ամենահարմար տարբերակը դենց ուղիղ հարցնելն էր, չէ՞։ Հասկացա, ես ամեն ինչ շատ ա դուր գալիս, ու դու ես ինչ շատ շատ դուր գալիս։ Գնանք։ Արթուր, ես քեզ խնդրում եմ, հարցդ ուղիղ տուր, ես էլ քեզ ուղիղ պատասխաններ կտամ։ Ես ուղիղ հարցը տալիս եմ։ Հնարավոր է ինչ-որ բան ես արել, որ չես ուզել անես, բայց արել ես։ Արթուր, ես երբեք չուզենալով բաներ չեմ անում։ Չգիտեմ, հնարավոր է ուզելով ես արել, բայց որի պատճառով վատ հետևանքներ հիմա կան, ու դու այդ ամեն ինչ թաքցնում ես ինձնից, որովհետև մտածում ես չեմ ընդունի։ Դսի դու քեզ հասկանում ես։ Իսկ ո՞մա երկուսս էլ իրար լավ հասկանում ենք։ Խնդրում եմ, արի վերջ տանք այս խոսակցությանը, որովհետև հեսա կռիվ ա սկսելու, իսկ ես կռիվների հետ սեր չունեմ առանձնապես, դու դա գիտես։ Կռիվ չի սկսի, որովհետև ես ընդամենը ուզում եմ քեզ օգնեմ, հետո նես չստացվի, որ ուշանամ։ Ես դա գիտեմ, ու հենց դրա համար եմ զարմանում, ո՞նց ես դու ինձ կասկածում։ Չես պատասխանում։ Ինչ։ Լսի, շատ կասկածամիտ ես դարձել։ Չէ, չեմ ուզում պատասխանեմ։ Ու խնդրում եմ ինձ վատ դրության մեջ մի դիր, լավ։ Դեռ են նույն թեմաներն է, հա՞։ Նարեկի ասածները գլխիցը դուրս չի գալիս։ Նամակներից հետո շատ ես փոխվել։ Ինչ խնդիր կա, Արթուր։ Եթե քեզ թվում ա, որ ես ամեն դեպքում սխալ ճանապարհով եմ գնացել, արի տենց էլ ասա։ Ու վերջապես վերջ տանք մեր ես առանց էտել չկողմնորոշված հարաբերություններին։ Իմ ես քան ասածներից էդ հասկացար։ Ես ընդամենը ուզում եմ ասեմ, եթե սխալ ճանապարհով ես գնում, ասա, հետդ կգամ։ Կներես։ Կներեսի կարիք չկա։ Դանը հեռախոսը տանջատում է, զանգերին չես պատասխանում, ասում ես գումար ա պետք, ես ասում խնդիր չկա, կգտնենք։ Բայց հետո չես ասում ինչի համար ա պետք էդ գումարը, ոչ մի ձև չես կիսվում։ Չեմ հասկանում, մտածում ես վախենում եմ։ Ես ընդամենը ուզում եմ, որ իմ հետ անկեղծ լինես, ու եթե ինչ-որ բան կա, ասես, որ կարողանամ օգնեմ քեզ։ Իսկ հիմա ուշանում ես, գնա։ Գոշ, ես քեզ չէի կանչել ոստիկանություն։ Հիմա ինչ ա ստացվում, ես ինչ-որ բանում մեղավոր եմ։ Ես քեզ չեմ մեղադրում, բայց կարիք չկար պապային ասելու, որ ես եմ քեզ կանչել։ Իսկ ինչ ասեի։ Չգիտեմ, վստահ եմ քեզ, թե չէ։ Մեկ ասում ես, որ ամեն ինչ կան ես երեխու հետ կապված, ու իրոք մենակ դու հերիք ես, որ այդ հարցը կարողանաս լուծել։ Ես էլ եմ ասում։ Հա, բայց հետո ինձ պապայի մոտ վատ վիճակի մեջ ես դնում, ու այդ պահին էլի հին գոշն ես դառնում։ Հիմա ինչ ես ինձ տեղ կանչել, ու ինչ ես ուզում։ Գոշ, ես ու դու միասին չենք, ու… Ու ինչ, շարունակություն ասա ուշադարակ։ Մենք որոշել ենք, ես և Արտուրը որոշել ենք, որ մենք միասին ենք ապրելու, ու այլևս ոչ մի գաղտնիք չի լինելու։ Ես ամեն ինչ պատմելու եմ, թե պապային, թե Արտուրին, ու դու էլ կգաս ու կասես, որ քեզ էլ են ուղարկում այդ նույն նամակները, որ քեզ էլ են ուղարկում այդ նկարները, ու պապան ու Արտուրը ինձ կհավատան ու կօգնեն։ Լուրջ, դու որոշել ես։ Դուք որոշել եք, Բելլա, բա ես չկամ։
նամակներ են ուղարկում ու նկարներ։ Ինձ ոչ մեկ, ոչ մի նկար չի ուղարկում։ Այդ ինչ հիվանդությունը տավել է խորացել, հա՞։ Արդեն ավելի ծանր ստադիա ես ասել։ Քեզ թվում ա ես ինչ-որ բաներ եմ քեզ ասել։ Ինձ ոչ մեկ նկար չի ուղարկել։ Ես ոչ մի բանից տեղեկ չեմ։ Կարթա։ Կարթա։ Գրածը որ երեխու տեղը կասեն, գոշ, տուր։ Ես գիտեմ ստեղ ինչ ու գրած։ Ոնց որ ինձ ոչ մի նկար չէին ուղարկել, ինձ էլ ոչ մի նամակ չեն ուղարկել։ Ես ոչ մի բանից տեղեկ չեմ։